Օգոստոսի 27-ին իր 53-րդ տարեդարձն է նշում բանանցի ադմինիստրատոր Հարություն Ջանգչյանը կամ ընկեր Հարութ։ Մարտով բանանցում եղել 1992 թվականին, երբ հիմնադրվել է ակումբը։ Մինչ այդ էլ 8 տարեկանից մարզվել է այստեղ բանանցի մարզադպրոց, իսկ այսօր նա առաջինն է գալիս բանանցի մարզումներին և վերջինը հեռանում, հոգատարորեն ապահովելով բանանցի մարզումների կանոնավոր ընթացքը։ Ընկեր Հարութը շատ աշխատասեր անձնավորություն է։ Ամեն ինչ հարցնում է թիմի համար կազմակերպչական բոլոր հարցերը։ Կմաղթեմ իրան քաջ առողջություն, իրան նման աշխատողներ ֆուտբոլում շատ քիչ են, էլի։ Ով իր հետ աշխատել է, ինքը գիտի հիմա ինչ է մաս։ Իրան նման նվիրված մարդ, ասենք այս հայկան ֆուտբոլում շատ քիչ կա, թե տղաների հանդեպ, թե ընդհանուր թիմի համար, թե մարզիչների։ Ասենք ինքը ակումբային մարդ է, շատ նվիրված, շատ լավ։ 50 Parece que tiene 25. Me das una sorpresa diciendo que son 50. Me dice el bolsillo, me engancho, tengo que pasar un drag, tienes nada, tienes que estar, tienes que estar, tienes que pasar. ¿Qué haces? ¿Qué haces? ¿Qué haces? ¿Qué haces? Arjan, ¿qué haces? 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 Կոնոման մարդիկ ֆուտբոլում շատ քիչ են։ Դու մեր համար ամեն ինչ ես։ Արու, felicidades por tu 50 cumpleaños, por ser la persona que eres y porque eres un gran profesional. Felicidades. Շնորհակալություն։